շարունակում է 3 նամակ Բելլայի ցերուստա սերիալը։ Հալյանան ամեն ինչ արեց, որ Արտուրի եւ Բելլայի կապը խզվի, ասելով, որ Բելլան հղի է, իսկ ամուսնության հանգամանքն էլ միանգամից ասելով, Արյանան կարծես թե ուզում է այնպես անել, որ Բելլայի եւ Արտուրի կապը խզվի։ Երևի թե Արյանան սիրարված է Արտուրին, դրա համար էլ իրեն այդպես է պահում։ Չնայած այն հանգամանքի, որ սկզբնական հատվածում հենց Արյանան էր Արտուրին առաջարկում, որ ճշմարտությունը Բելլային պատմի։ Նաև շատ տարօրինակ է այն հանգամանքը, թե ինչպես այդքան մեծ քանակությամբ թմրանյութը հայտնվեց Արտուրի ճամպրուկում։ Չէ՞ որ տրամաբանական է, որ ճամպրուկները հատուկ ստուգում են անցնում, և մեծ քանակի թմրանյութ այդպես անցկացնելը անհնար է։ Այսինքն, ինչ է ստացվում, որ Արտուրի ընկերը հենց այդ նպատակն է ունեցել թմրանյութը Արտուրի ճամպրուկը դնելով, թե այստեղ կա մեկ այլ թաքնված հանգամանք, ինչի մասին խոսելը դեռևս շուտ է։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալին այդ ամենը իմանալու համար։